Հետո ունենք նախադեպ, որ դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների շնորհիվ ներդրումներ են եկել Հայաստան, եւ ինչ ակնկալիք ունեք, ինչ կարող են անել դեսպանները այս հարցում։ Գիտեք, ինձ հիմա դուք կոնկրետ թվեր, կոնկրետ գիտեք արդյունքների համար հիմա ես կդժվանամ ասել, բայց սա կարևորագույն նպատակներից գործառույթներից մեկն է։ Դա կարող է արտացոլվել, չափելը միշտ բավական բարդ է։ Այսինքն, կան ինչ ներդրումներ են բերել, կամ ինչ նպաստ է եղել ձևավորելու ծրագիր, որը ներդրումային է, զարգացմանն է ուղղված, որը պետությունների միջև համագործակցության ձևաչափ է, թե մասնավորի հետ է, որքանով նորից եմ ասում, դիվանագիտական կորպուսը մասնավոր սեկտոր չի, բայց դիվանագիտական կորպուսը ունի այդ ներուժը օգտագործելու միջպետական հարաբերությունը եւ հարթակները, որտեղ անմիջական դերակատարները կարող են միմյանց ավելի մոտիկանալ եւ համագործակցություն ստեղծել։ Այսինքն, ձևաչափերը բավական շատ են միջպետական ծրագրերի միջով։ Մեր գործընկեր պետությունների կողմից մեր զարգացման նպաստող ծրագրերը համալրելու, եթե նայենք որքան են ծավալները մեծացել այս տարվա ընթացքում, շնորհիվ հեղափոխության, շնորհիվ Հայաստանի կառավարության կողմից ծրագրերը հստակեցնելու, շնորհիվ հստակեցնելու, թե կոնկրետ ինչ ենք ուզում, լինի դա մեր զարգացման օրակարգին վերաբերող, թե պետական ինստիտուտների զարգացման, հիմա օրինակ ոչ անմիջապես այս օրակարգին վերաբերող, բայց մտքիս եկավ ուրիշ բան, որ նայեք, Եվրոպայի խորհրդի հետ մենք ունենք գործողությունների ծրագիր հաջորդ 4 տարիների համար, հա, այդ ծրագիրը ձևավորված է մեր երկխոսության շնորհիվ, այսինքն ձևավորելու Հայաստանի գործընկեր պետությունների եւ Եվրախորհրդի միջեւ, Եվրախորհրդը որպես օպերատոր ծրագրի, հա, որը մոտավորապես, ինչքան հիշում եմ, 18-ից ավել 18.5 միլիոնի շուրջ ծրագիր է։ Շնորհիվ այս աշխատանքի համագործակցությունը մեր գործընկերների հետ, գործընկեր պետությունների հետ եւ Եվրոխորհրդի հետ միասին, մենք այս պայմաններությամբ ապահովել ենք մոտավորապես, ինչքան հիշում եմ, 65-70%-ի չափ արդեն այդ ապահովումը, այսինքն որ կա մտադրությունը երկրների իրենց մասով ներդրում կատարել այս ծրագիրը իրականացնելու համար։ Սա օրինակ բերեցի, թե ինչպես դա արվում է ամբողջ պետական համակարգի ներգրավման միջոցով, եւ դիվանագիտական կորպուսը ունի իր աշխատանքը տանելու, երբ որ իրենց երկրներում կամ կազմակերպությունում իրենք տանում են աշխատանքը, որպեսզի ապահովելու այդ ծնցումը։ Այսինքն, ինչ չափելը կոնկրետ ինչքան ներդրում է եղել եւ ինչքան է գալիս, դա բավական, այսպես կամլ այսպես կասեմ, միգուցե պետք է չափորիչներ ինչ-որ մշակենք, որպեսզի կարողանանք, բայց նման բաները շատ են, գիտեք, երկկողմ մակարդակով ինչպես են ներգրավում եւ հիմա մեր նպատակը, այս միջոցառման նպատակը, գիտեք, այս շաբաթվա ընթացքում մենք անցկացնում ենք մեր դիվանագիտական կորպուսի հավաքը, հա, դիվանագիտական մեր ներկայացուցիչների ղեկավարների հավաքը, եւ ընտրելով այս ծրագրում, ընտրելով այս անմիջական գործառույթը, նպատակ ունի հենց ստեղծելու այդ երկխոսությունը մեր ներսում, ամրապնդելու երկխոսությունը մեր ներսում, մեր դեսպանների համար, մեր ղեկավարների համար, դիվանագիտական ներկայացուցիչների, ավելի ամրապնդելու իրենց պատկերացումները, թե ինչ են ներքին գերակայությունները, որտեղ նորից կրկնեմ, մեր աշխատանքը վերաբերվում է մեր ազգային նպատակներին, ինքը ծառայում է մեր ազգային նպատակներին, եւ դրա մեջ մտնում է նաեւ մեր պետության զարգացման օրակարգը եւ մարզային զարգացման օրակարգը, դա մեր պետական գերակայություններից է։ Ինչպես մենք կարող ենք օգտագործել լավագույնս այդ միջազգային համագործակցությունը, որպեսզի համալրենք եւ աջակցենք այդ գործառույթին, սա նաեւ այս հանդիպման նպատակն է, ավելի հարստացնելու պատկերացումը, ավելի հստակ պատկերացնելու, ավելի հստ անմիջական են շփման միջոցով։ Գիտեք, որ բոլոր մարզերից հավաքվել են այստեղ մարզպետները, որ մենք հյուրընկալվել ենք այստեղ Շիրակի մարզում, հիմա կլինեն ներկայացումները ծրագրերի, կլինեն ներկայացումները գերակայությունների մարզերի, այո, եւ դա լինելու է առաջի այդ գործառույթը, երբ որ դեսպանները արդեն կսկսեն տեղայնացնել, ինչպիսի ծրագրեր, ինչպիսի երկխոսության մեջ են մտնելու, աշխատելու իրենց երկրները մեր գործընկեր պետությունների հետ,
եւ ինչ նոր գաղափարների վրա մենք կարող ենք կառուցել այդպիսի անմիջական ծրագրեր։ Հասկանեք, սա երկրորդ քայլը, երկրորդ գործառույթը որն է լինելու, այսինքն գործառույթի ինչ նկատի։ Դուք ասացիք, սա առաջին գործառույթն է, որ հանդիպում եք։ Առաջին, այո, այո, ես դա եկա, ես դա բացատրեցի։ Դա հասկանալու են, հարստացնում են, որտեղ այնպես չի, որ չգիտեն։ Ինչպես է, բայց գիտեն, բայց այդ անմիջական, այդ անմիջական հիմա մեխանիզմը, չէ, հաջորդ քայլը, այսինքն սա բազմաթիվ են, բազմաթիվ են ձևերը։ Առաջինը մենք սա, ես շատ շնորհակալ եմ պարոն Պապիկյանին, որ ինքը միասին մենք կարողացանք ստեղծել այս համատեղ այս հարթակը, այո, դեսպաններին եւ մարզպետներին միասին բերել մեկ հարթակի, եւ սա իսկապես առաջին անգամ է, որ մենք նման փորձ ենք ձևավորում, եւ ես եւ պարոն Պապիկյանը մենք կառավարության անդամ ենք, նույն թիմի անդամ ենք, հանրապետության մեր վարչապետը պարոն Փաշինյանը ինքը ղեկավարն է մեր կաբինետի, մենք իրականացնում ենք մեր զարգացման օրակարգ, զարգացման ծրագիրը, կարողացան զարգացնել բոլորս միասին։ Իսկական է, եթե գանագերը մենք ինչի եմ ասում, հիմա, այսինքն, ստեղ մենք արդեն գիտենք այդ մակարդակով մենք արդեն աշխատում ենք, եւ դրա հիման վրա մենք ստեղծեցինք սա։ Արդեն նորից պիտի ամփոփենք, յուրաքանչյուր դեսպան իր կողմից բերելու է առաջարկներ, բերելու է իր գաղափարներ, թե ինչպես կարող է իր երկրում որ ուղությամբ, եւ այնպես չի, որ զրոյից ենք սկսում, որտեղ կան ընթացքներ, ուղղակի ինչպես թիրախավորել, ինչպես ավելի գործնական ու թիրախային դարձնել եւ կիրառական դարձնել, որպեսզի ավելի ամրապնդել այդ կապը ներքին գերակայության եւ արտաքին մասի կարողության։ Ներուժ տարբեր երկրներից է, գիտեք, եվրոպական երկրներից հիմնական ունենք, մենք ունենք, գիտեք, տարբեր, հիմա նորից շատ բարդ է արագ եւ շատ իրենք սենց ունեն։ Ավելի լավ Չինաստանի հետ, Չինաստանի հետ կան ծրագրեր, Չինաստանը այդ ակտիվություն ունի։ Օրինակ նայեք, Ռուսաստանը բավական ակտիվ ներդրում ունի ՄԱԿ-ի միջոցով մեր զարգացման օրենքի, ՄԱԿ-ի միջոցով իրականացվող ծրագրերին, այո, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը UNDP-ի միջոցով է, բավական զգալի ներդրում ունի այդ կառույցի միջոցով։ Կառույցը ինքը փողը չունի, կառույցը ինքը իրականացնողն է ծրագրերը, UNDP-ն, UN-ը եւ այլն, այո, բայց ներդրողներից, ասենք թե բավական զգալի տեղ գրավում Ռուսաստանը որպես ներդրող ՄԱԿ-ի միջոցով զարգացման համար, Չինաստանը նշեցի, եվրոպական երկրները, Միացյալ Նահանգները ավանդական մասնակից են այս գործընթացների, այս պատը տեսնում եք ցույց է տալիս այդ դոնորներին, որոնք մասնակից են եղել այս կենտրոնի ստեղծմանը։ Օրինակ Շիրակի մարզի ուղի հարցելու խնդրանը ունի հետաքրքրող հետաքրքրվածություն։ Հիմա պիտի լսենք։ Հիմա դուք ձեզ գումար կլինի Շիրակի մարզի հետ, որ երկիրը ավելի այսպես նպատակադրված։ Ես չեմ ընկնի առաջ։ Գիտեք ինչպես է, չեմ ընկնի առաջ, որովհետև սա մեր հաջորդ փուլն է։ Շիրակի մարզը արդեն ունի իր ձևավորումը, եւ նորից եմ ասում, մեր համար հիմա ամենակարևոր նպատակը ավելի հստակեցնել մեր ներքին ծրագրերի, մեր ներքին գերակայությունների շրջանակում ինչ ենք մենք ուզում, մենք բոլորս որպես երկիր, եւ ինչպես մեր դեսպանները ավելի թիրախային ձևով կարողանան մեզ օգնել թիրախավորել այն ուղությունները, որտեղ մենք առաջ կբերենք այդ համագործակցության հարթակը։ Շիրակի մարզով ես հիմա առաջ չեմ ընկնի, վստահ եմ, որ Շիրակի մարզի մարզպետը շատ ավելի ընդարձակ կպատասխանի ձեր հարցին, վստահ եմ, որ հիմա, երբ որ մենք կլսենք ներկայացումները ծրագրերի, այո, եւ գերակայությունների, ավելի հստակ պատկերացումները կձևավորեն մեր դեսպանների մոտ, եւ ես զրույցը ավելի կիրառական, ավելի գործնական կլինի արդեն մեկ շաբաթվա ընթացքում, արդեն հաջորդ տարի մենք մտադիր ենք մեր այս հավաքները տարեկան դարձնել, անպայման, այո, որ եւ վստահ եմ, որ հետեւել եք ինչպես է կառուցած ամբողջ ծրագիրը այս հավաքի, որպեսզի լավագույնս օգտագործենք այս հավաքը, դեսպանահավաքը, մեր բոլոր ծրագրերում, բոլոր գերակայություններով լավագույնս անցնելու, մաքսիմալ անցնելու։ Գիտեք, որ արտաքին ծառայությունը ինքը աշխատում է բազմաթիվ ուղություններով, անվտանգության օրակարգից սկսած, ամենամեր գերակա խնդրից սկսած, Լեռնային Ղարաբաղի քաղաքակրթման հարցից սկսած, վերջացրած մարդկային շփումների, մշակութային, կրթական եւ բոլոր այլ ուղություններով, տնտեսական, մարզային, եւ մենք ընդլայնում ենք այդ շրջանակը շատ ինքնավստահ, եւ շատ ինքնավստահ ենք, որովհետեւ նույնիսկ կրկնեմ, որ այսօրվա պայմաններում եւ հեղափոխությունը եւ այն ծրագրերը, որոնք շուրջ մենք աշխատում ենք որպես կառավարություն, իրենք նաեւ համալրում են այդ
կարողությունը բոլորովին եւ պարտավորված ենք արտաքին ոլորտը պարտավորված է լավագույնս ծառայել սրան, ծառայել մեր նպատակներին եւ ես դեսպանա ավակի ժամանակ եմ նույնպես ասում եմ մեծ ուշադրություն եմ դարձրել ես մեծ պահանջն է աշխատել արդյունքի վրա, արդեն շոշափելի արդյունքի վրա, աշխատել ինքնավստահ օգտագործելով այն ամբողջ վստահությունը, որ ձևավորված է մեր երկրում, ինքնավստահությունը, ինքնավստահ ռեալ կոնկրետ արդյունքների վրա մեր երկրի նպատակներին նպաստելու։ Դուք երեք նաև, այդ դիվանագետների հավաքի ժամանակ ասացիք, որ հեղափոխությունից հետո 1 տարի ու կես ժամանակ է անցել եւ շատ էական քայլեր են արվել Արցախի հարցում, նաեւ ցեղասպանության հարցի հետ կապված։ Մասնավորապես ինչի նկատի ունեք մանդրամասնակցությունը։ Էական քայլեր մոտավորապես է դեպքը։ Հիմա ես չեմ մոտավորում։ Բայց եթե իրարական ինչ որ քայլ եք շեշտել եք, որ արդյունավետ քայլեր են կատարվել, մասնավորապես շեշտել եք եւ Արցախի հարցում եւ գիտեք ինչպես է, այստեղ ես հիմա նորից ձեզ կրկնեմ, վստահ եմ, որ առիթ ունեցել եք այս ամբողջ տարվա ընթացքում հետեւել, եթե հետեւում եք այս հարցին, վստահ եմ, որ հնարավորությունը տվել ենք ձևավորելու այդ դինամիկան, ինչպես է մեր կառավարությունը մտել այս գործում դնցի մեջ եւ ինչպես է ձևավորված մեր գերակայությունները Լեռնային Ղարաբաղի քաղաքականության, ես ուղղակի հիմա չսկսեմ կրկնվել, որովհետեւ վերջի անգամ դա արտահայտված է արդեն եւ իմիլին դեսպան ավակի ժամանակ, առավել եւս վարչապետը շատ ասաց, վարչապետը Արցախը Հայաստանը երկրորդ, մենք արդեն խոսել ենք դրա մասին եւ կարծում եմ հիմա մենք չշվենք շատ մարզային մեր գերակայություններից, հա, եւ այդ առումով նորից պետք է ասեմ, որ մենք բազմիցս խոսել ենք սրա մասին եւ շատ հեշտ է հետեւել այն գիտական շրջանակին, որի մեջ մենք տեղավորել ենք մեր գերակայությունները, մեր մոտեցումները, մեր հստակությունները Լեռնային Ղարաբաղի քաղաքականության ընթացքում։ Շնորհակալություն։